Parevte Sirili hayrına gitsinler. Aysorva ze gütman nütü badaskan nerse at harçatrum nerun vor ungun tirnere yev agın tirnere harçutazen inzi. Sıkısink araçin harçumu. Araçin harçumu gıse Artsakhayutyan jagadakirn aysor mer polorin ora hartsn e. Tser garzikov inch e petk anel hamahaygagan neruzhe as hartsum aravel artyunavet oktagortselu hamar. Uremen hartsuma hamahaygagan neruzhe inchpes petk e artyunavet gerbov oktagortsel. Hima Zarranam kiçme Hayastani vıra. Boroyda Hayastan nal Hayutyan maske gazme. İnce Hayastani bedutyan tirke ye varçabedi hosker nu varmunka. Artsakhi masin varçabede inçpes kardaydı bi. Nergayis varçabede gese vor Artsakh-ը Ադրբեջանի գազմի մաս կգազմ է։ Արդյոք այսի ընդունելի է Հայաստանի բնակչության համար։ Եթե Հայաստանի բնակչության համար ընդունելի չէ, ինչու համար չընդվզիր։ Ընդվզումը գլա երկու-երեք տեսակ։ Մեկը գտիմ է պատգամավորներուն, խորհրդարանի անդամներուն, մյուսը վարչապետին և կառավարության կրավոր կամ ցույցերով. Ասպիսի արդահայտություն հրավ Հայաստանի ժողովուրդը. Ես հոս ներկա եմ ամիսները. Արցախը շրջապատված է և Պերցորի անցքը արգելափակված է Ադրբեջանի կողմէ։ Ինչ կնե Հայաստանի կառավարությունը։ Արցախի բնակչությունը Հայաստանի պետական քաղաքացի է։ Այսինքն Հայաստանի քաղաքացիները շրջապատված են, արգելափակված են Ադրբեջանի կողմէ։ Ինչու համար Հայաստանի պետությունը դեր չի գանկնիր իր քաղաքացիներուն։ Պետության առաջին բարդավորությունը ադ է։ Քաղաքացիներու անվտանգությունը, ներկայիս Արցախի հայությունը վտանգված է։ Բավարար սնուցում չունի, տեղորայք չունի, հաղորդակցելու միջոց չունի Հայաստանի հետ։ Եթե պետությունը իր պաշտոնը չներ, մյուս քաղաքացիները, Հայաստանի ժողովուրդը, բեչե իր ցայնը լսելի դարձնել, նախ իր կառավարության լսելի մի դարձնե, ապա ճշնամեին, եթե իր կառավարությունը իր պաշտոնը չկատարեր, սահմանադրության մի նայվի, Ասե գլխավոր հարցը Հայաստանի մեջ հայրենադիրություն չի ցուցադրվիր։ Հայկական հողի պաշտպանության ցուցադրություն չի ցուցադրվիր, ինչպես որ պետք է։ Գիտեմ գամավորներ կան, մտավորականներ կան, մտահոգված են, բայց այդ մտահոգությունը թիմադեդրի մեջ գրելով չլար։ Դունը պազգաթորի վրա նստելով չլար։ Թրացիիտ վրա թշնամիտ ետի հարցակի ինչ կնես։ Գծքես, որ կա խողխող է, թանագահար է, ձեզ է, իր աղջիկը պրնապար է։ Հաջորդապար հետին պիտի ասնի,
ադրբեջանցիներ միտ մտնան Արցախ եւ իրենց վայրակություններ միտը սկսին ոստիկանեն pedagogam martotsme minchev sovoragan jogovurtə Aliyev'in nabadaga ade Aliyev'e gehedevi yerdasar Türkeru skısfunkin Aysinkın A soğeru vıra gam hayı gabri gam Türk'ı Yergu kımyasin çen gırnar abri Ador hamar ay vor iren zıraklesin hayot sehasman utyunu Spaselov harçı çin lüzvir Kayler bir darne Hayastani bedutyunu Istorakrazer antiyali meç Որ Արցախի անվտանգություն ապահովությունը ինքանց ընկարն է։ Պաշինյանը հրաժարեցավ։ Եթե իր պաշտոնը լավ չի կատարեր, պետական անձը պիտի հանդուրժվի կամ իրենցվի, բարոն վարչապետ, ձեր պաշտոնը լավ չեք կատարեր, խնդրեմ, հրաժարեցեք։ Իր բաշտոնը ինքը հանցն առած է, ավետարանի վրա երդում առած է, որ հայ քաղաքացին պիտի պաշտպանե, ուր որ ըլլա, նույնիսկ սպրկի մեջ։ Հիմա անցնին սպրկի թերին։ Սպրկը անվանական գերբոգ գոչվի հայ։ Հայաստանի կառավարության համար ըստ սահմանադրության եւ պետական օրենքներում այսինքն իրենք կնկատեն հայը ուրիշ երկրի քաղաքացի հարազատ հայ չէ խորթ հայ է եւ այդ խորթ հայուն թելադրություններում մտիկ չեն ներ գանդեցեն գարհամարհեն Դերբեդրոսյանին սկսյալ մինչե Փաչինյան խորուրդ տվինք որ սպյուրքը ունենա իր ներկայացությունը խորհրդարանի մեջ եւ նախարարություններում մեջ ինչն փող նախարարները լան ու սպյուրքեն խորհրդարանի մեջ 30-ն 50 հոգի սպյուրքի զանազան երկրամասերեն ներկայացություն ունենա որը ասենք թե Հայաստանի բնակչությունը 10 միլիոն է չունեցան մդիկ չրին չպատասխանեցին եւ շարունակեցին իրենց կերպով այսինքն Հայաստանի բնակիչը մենք ենք մենք դիրենք թուք պետք է ենթարկվինք ինչ որ մենք թելաթրենք Գամ քորչունիկ ասե հիմնական հարցը Հայաստանի բեդությունը սպիրքը չի ճանչնա որպես հայ աս պետք է փոխվի Հայաստանը պետք է դառնա համահայկական ծնունդով հային պետք է դրվի Հայաստանի հպատակություն եւ բահանջվի նվազագույն դուրք Gam hark. Dari gam voruş kumar. Yete nünis koz çi abrir. Spir kimeç kabrir. Avun betke hune kvar gelu yevandır velu. Vaman gelsen iren kvar hayastan çen abrir. Orenk neren inç teğe yagen. Orenk neren. Yergü şaptıva meç. Համացանցի միջոցով ամեն ինչ կգտնան շատ մը օրենքներ ես կարծնեմ աստեղի փաստաբաններուն չեն գիտեր հայաստանի օրենքները հայաստանի ցամանաթրության եւ պետական լեզվի մասին օրենքներու փաստաբանները նույնիսկ տեղյակ չեն բայց տեղյակ են ինձ մեջ շատերս բուրքի մեջ տեղյակ են Սպյուրքեն
որոշ առաջնորդներ եւ անձիկ ուզած են սպիրկի քիդությունը, տրամադիրական կարողությունը, աթամանդակործությունը, նորացևությունը, արհեստական բանականության քիդությունը բերել Հայաստան, բայց ամեն գերբով խոչընդոտներու հանդիպած ենք. Այդ օր համար բարդավորվեցա Հայաստան դեղափոխվի. Ասի հարցը, Հայաստանի հայը մեծ մասամբ եբեդությունը ըսպիրկա հայ է, գնգադե ոչ հարազատ հայ. Ասի, որ պետք է փոխվի, ներկայիս նույն թրությունը գլա Արցախի հետ. Արցախի հային Հայաստանի բեդությունը գնագադե ոչ հարազատ հայ։ Հիմնական մտածելագերբի հարց կա հոս։ Արցախը Հայաստանի անբաժան մասն է։ Արցախահայությունը Հայաստանի հպատակ հայեր են, քաղաքացիներ են։ Եթե Արցախը շրջապատված է, Հայաստանն էլ շրջապատված է։ Ած հոգեբանության, որ պիտի վարվիք թուք, որպես ժողովուրդ։ Եթե ած շրջապատումի դը անհամացայն է, եբեդություն իր բաշտոնը չի կատարել։ Կառավարության շենքին առջև 5 օր, 10 օր պիտի մնաք, մինչև որ ազատությունը փոխվի։ Գուզեք, որ Հայաստանի ժողովուրդը ցողամաղ լինի, կամ բարդավորվին լքել, երթալ Ֆրանսա, Անգլիա, Կանադա, Հարավային Ամերիկա, Հարավային Աֆրիկա, Հնդկաստան, ադեցեր նպատակը։ Սրբի հայությունը, պետությունը կկարոզե ներքաղ կազմակերպել, խոսքեր են ասում, քորձնական օրեն ինչ կնեն, սպիրկի կարողությունը Հայաստան դեթնոնացնելու համար սպիրկահայուին կարևորություն պիտա, բաշտոններ պիտրվին իրենց, սպիրկահայն է, որ պիտի կազմակերպե Հայաստան ներքաղթելու գործընթացը, ոչ թե անծանոթ անձիկ, նոր համալսարան ավարտած, հիմա դարձած են ազգայի ժողովի մեջ պատգամավորներ, որը սպիրկի մասին կաղապար չունին։ Հայոց ցեղասպանության մասին խորաբեզանոտ չեն, որովհետև ապրիլ 24-ին Հայոց ցեղասպանություն բառն արդեն գործածել, այլ գսեմ մեծ եղեր, այլասերած հոգեբանություն կա Հայաստանի բարձր պաշտոնյաներու մեջ, գուզեն խաղաղության պայմանագիր, որուն է, Ալիևի հետ, կամ Էրդողանի հետ, երկուքին, ես հստակորեն գրնամ ասեմ, նպատակը մեկ բան է, ոչնչացնել հայերուն, կամ վտարել հայկական հողերեն, Հայաստանը վերածել 10,000 քառակուսի կիլոմետրի և դարձնել սպասավորական գազմի արևդուրը ցերքերին առնեն, դնդեցությունը ցերքերին առնեն, արդյունաբերությունը ցերքերին առնեն, մդային ստեղծագործողներն ալ ադոնքալ բարդավոր գլան ցկեն երգիրը, երթան Եվրոպա կամ Ամերիկա կամ Կանադա, ադեցեր ուզածը։ Եվ որ հարցում գնեք, թե Արցախահայության
ճակատագիրն ու համահայկական ներուժի համախմբումը գսկսի Հայաստանի պետությունը։ Վարչագահը չուզեր այդ համախմբումը։ Թուք որպես ժողովուրդ պիտի բարդացրեք վարչագահին, որ ընդունի այդ համախմբումը։ Գսեք, սպիրքեն թողան, գազմագերբվին, բարեփոխումներ անեն և Արցախին օգնեն, ինչպես։ Օրենք կա այս երկրի մեջ, այդ օրենքը վարչագահի ձեռքն է։ Հայաստանի բնակչությունն է, որ պիտի սկսի իր ցանը լցելի դարձնել։ Հարադև, ինչպես արցախահայությունը հիմա ամեն օր սովը գսկան, Հայաստանի հայնալ ածովի մասը պիտի սկա և հրապարակել է և սկսի իր ցանը լցելի դարձնել։ Եթե Ղարավարական շենքին առջև 100 հազարավոր հայաստանապնակները, քաղաքացիները 5 օր կամ 10 օր ցույց ունեն, շարունակապար առանց այդ նախկին առաջնորդներու Քոչարյան, Սարգսյան և Անդրեպետրոսյաններու հետևելու ժողովրդի ներկայացուցիչները, այնադեմ իշխանությունը կբարտավորվի ենթարկվի ժողովրդին, որովհետև իշխանությունը աթոռներ գրավածներուն ձեռքը պետք է լա այլ ժողովրդին։ Եվ եթե խորհրդարանի մեջ սահմանադրությամբ հաստատվի, որ համահայկական պետություն պիտի լա, ծնունդով հայը Հայաստանի հպատակը լա, այնադեն սպիրկը հայը գջանցվի որպես հայ համահավասար Հայաստան ծնածի։ Եթե այս գաղափարը չմտցվի ձեր մեջ և պետական մարդոց մեջ, շարունակապար բիջզմվիկ թե Թուրքիո և թե Ադրբեջանի կողմեն և ածսճանապար արդակախտը բիդի շատնա։ Մեր նպատակը հնչ է, հայությունը պետք է կենտրոնանա Հայաստանի մեջ և այդ հատ Հայաստանի հողադարածքը 29,840 կիլոմետր չէ, այլ 162,000 քառակուսի կիլոմետր։ Արցախը Հայաստանի մաս կգածմէ, Նախիջևանը Հայաստանի մաս կգածմէ, 9 շրջանները Հայաստանի մաս կգածմեն։ Գարսարդահան իկտիր ծյուրմելույում Հայաստանի մաս կգածմեն։ Դրաբիզոն, Վան, Բիտլիս, Էրզունում Հայաստանի մաս կգազմեն, որ բռնակռված են։ Բռնակռված հողադարածքը օրինավոր չէ, հագաօրինական է, որպեսի փաստվի, որ հագաօրինական է, հողային, սահմանային հարցերը Հայաստանի և Արցախի պետք է երթա միջազգային դատարան։ Հաջորդ հարց. Պետք չէ դուքանել օդարապան պետական բաշտոնյաները, որոնք օդարպարեր գործած են։ Այո, պետք է դուքանեն, բայց ո՞վ պետք է հնած դուքանելը։ Այսօր Հայաստանի սահմանադրությամբ և պետական օրենքով հաստատված լեզվի մասին օրենքը ոչ վարչապետը գահարկե, ոչ պատգամավորները գահարկեն,
Ոչալ նախարարները գարկե։ Անցիկ որ իրենք օրենքներ սահմանած են։ Եվ այդ օրենքները որ իրենք չեն հարգել, ինչ պետք է անեն։ Չէ՞ կարծեմ որպես ժողովուրդ։ Պետք է բաժել, կամ բաժտոնը հեռացնել։ Գանդեսեն օրենքը։ Գարհամարհեն օրենքը։ Բայց մեկը որ փողոցը գարմիր լույսով ինքնաչորչով անցնի, բարե գբռնե, դուքան կուտա։ Բայց նա վարչապետը իր ելույթներում մեջ պետական կառավարական նիստերում կամ խորհրդարանի մեջ գցե օբյեկտիվ, սուբյեկտիվ, պրոբլեմ, սենսացիոն, լեգիտիմ, մեխանիզմ, էմոցիոնալ, տրանսպորտ, կոմունիկացիա, դեստրուկտիվ, ասոնք Պաչյանյանին կործածած պարերն են, երեք և այսօր, երեք դոնվեցավ սահմանադրության օրը, սահմանադրության մեջ գրված է, Հայաստանի պետական պաշտոնական լեզուն քրական հայերեն է։ Պետական պաշտոնական անձը իր ելույթներում բարդավորեք քրական հայերենով հաղորդացի։ Եվ այդ ելույթներում մեջ պետք է պահպանե լեզվի անաղարդություն։ Եվ եթե խախտե այդ օրենքները ենթարկվի պատասխանատվության։ Ինչի հատ պատասխանատվությունը, հարցուցած եմ շատ անգամ։ Դուքանք, նկատողություն, պաշտոնե հերացում, հստակ չէ։ Դուք որպես Հայաստանի քաղաքացիներ, հարցուցեք արդարադատության նախարարին, վարչապետին, թող սահմանեն դուքանք։ Ես համաձայն եմ, որ պետք է դուքանվին, 30 տարի է գպայքարին, օդարափանության թե։ Բայց երբ որ վարչապետը երկրի սահմանադրության լեզվի մասին օրենքը չարգեր, ի՞նչ կա կնկալես։ Փաստերով խոսին, իր ելույթը երեք և այսօր լսեցեք։ Լեգիտիմ բարը ասած է, մեխանիզմ բարը ասած է, էմոցիոնալ բարը ասած է, կոմունիկացիա, դեստրուկտիվ, օբյեկտիվ և սուբյեկտիվ։ Ասետրությունը, օրենք կա, օրենքը չհարգող չկա և օրենքը, երբ որ մեկը չհարկեր, բադիշ չկա և դուքանք չկա։ Աստրությունը պետք է փոխվի։ Հայաստանի հայը պետք է իր իրավունքները բանչե պետությունը։ Պետական մարդ են։ Եթե այդ պետական մարդը օրենքները չհարկեր, պետք է հրացվի իր պաշտոնել։ Նույնն է դրությունը հիմա Արցախի հետ։ Արցախայությունը պետք է պաշտպանվի Հայաստանի պետության կողմը։ Եթե այդ պաշտպանությունը պետությունը չի գրնարանեն, ուրեմն իր պաշտոնեն պետք է հեռանա կամ հրացվի։ Այլապես պետություն չլար, արտաքին երևույթ կլա։ Հայ ասկը 3 միլիոն չէ, հայ ասկը 7 միլիոն է, և Հայաստանը 29,800 մետր չէ, այլ 162,000 քառակուսի կիլոմետր։ Մեր նպատակը
անվորին ցինգիսկական հայրս կա ադ գեդին հասնիլն է որով դե մեր իրավունքն է մենք ադ հողադարածքին մուրհակ ունինք եւ սպիրկա հայը իրավունք ունի հայաստանի քաղաքացիության եթե ասես գտմունքները Հայաստանի բեդությունը չի ճանչնար կամ չի խորանար որպեսի հասկնա բեդական քաղաքապարախոսության մեջ բամը գբաքսի Հայաստանի քաղաքացիները պետք է հայրենադիրություն ցույց տան եւ այդ հայրենադիրությունը պետք է ցույց տան գործով դերություն ունելով եւ ոչ խոսքով հաջորդ հարցումներուն կպատասխանեմ հաջորդ անգամ ցերեցություն մինչեւ մեր հաջորդ զեկույց